Ընտանիքն ազգի հիմքն է, առանց ամուր և կազմավորված ընտանիքների ազգ գոյություն ունենալ չի կարող։ Միջերգրական ծովի սրտում հայկական հրաշալի ընտանիքներ են ապրում։ Ամրոցն առաջին հերթին ներսից է պետք անառիկ պահել։ Այս մտքի փիլիսոփայությունը յուրաքանչյուր կիպրահայ է հասկանում։ Ինքնությունը չկորցնելու և չձուլվելու համար ամուր ընտանիքը ռազմավարական նշանակություն է ստանում։ Հայկական ինքնությունն ու ազգային գիտակցությունն առաջին հերթին ընտանիքում են ձևավորվում։ Կենցաղային տարաբնույթ խնդիրներ կարգավորելուն, ընտանեկան սովորական առօրյան կազմակերպելուն զուգահեռ կիպրահայ գրեթե յուրաքանչյուր ընտանիքում չեն մոռացվում նաև հայեցի դաստիարակությունն ու կրթությունը։ Աշխարհով մեկ ցրված մեր ժողովրդին հաջողվել է հոգևոր հայրենիքի գաղափար ստեղծել։ Գաղափար, որը համախմբում և միակամ է դարձնում նույնիսկ իրական հայրենիքը չտեսած և այնտեղ երբևէ չապրած մարդկանց։ Ութուջյանների ընտանիքում ենք։ Ութուջյան ընտանիքը համարվում է կիպրահայ ամենահին ընտանիքներից մեկը, արդեն մի քանի հարյուրամյակ է կղզում են ապրում։ Արիս և Էլսի Ութուջյաններն իրենց ընտանիքի հարուստ պատմությունը սերնդեսերունդ են փոխանցում, փորձելով չկորցնել կարևոր փաստերն ու տարեթվերը։ Այդպես հայտնի է, որ շատ տարիներ է, որ եկած են, թե ինչ պայմաններով եկած են, ես անձնապես չեմ գիտեր։ Մամայիս հայրը, անոր մեծ հայրը ավելի, Ես գատեն եկած է, բայց մայրը ալ ավելի հին դեղացի է։ Մամայիս մեծ մաման, մամային գողմեն, անոնք ալ ավելի քանի 100 տարի Կիպրոս եղած են։ Այս հրաշալի տան ընտանեկան պատմությունները մասունքի պես են պահվում։ Տիկին Էլսին խնամքով տարիներ շարունակ պահպանել է մայրիկի գործած սփռոցները, ծածկոցներն ու անձեռոցիկները, վստահ լինելով, որ ժամանակակից տեխնոլոգիաները ձեռքի աշխատանքին չեն փոխարինում։ Հաստոցն ամեն ինչը միօրինակ է դարձնում, դիմագծից զրկում, իսկ ձեռարվեստում որևէ նախշ ամբողջությամբ նույնօրինակ վերստեղծել հնարավոր չէ։ Ձեռարվեստում հմուտ է նաև պարոն Արիս Ութուջյանը։ Անձև փայտին նա բովանդակություն, բնավորություն և նաև կիրառելիություն է տալիս։ Հատկապես սիրով խաչքարեր է պատրաստում։ Սա զուտ հայկական արվեստ է, որ ապրում է նաև Հայաստանից դուրս, միջերկրական ծովի ափերին։ Արիս և Էլսի Ութուջյանները հրաշալի ամուսիններ են, լավ ծնողներ, մեծ բարերարներ, այս ամենի կողքին նաև իսկապես ազգասեր են։ Ութուջյան ընտանիքն այստեղ Կիպրոսում անգամ թանգարան է ունեցել։ Թանգարանի փակումից հետո ընտանիքի բարերարությամբ բացվեց Կիպրահայոց առաջնորդարանի շենքում գտնվող Ութուջյան սրահը։ Ինչպես ամենուր այստեղ էլ մեկ վայրում մի քանի հայերի համախմբումը փոքրիկ կամ մեծ ուրախություն և ճաշկերույթ է դառնում։ Կիպրոսում բնակվող հայերի գերակշիռ մեծամասնությունը կղզում հայտնվեց 1915 թվականի թուրքական ջարդերից հետո։ Վերջին մի քանի տասնամյակում կիպրաբնակ հայերի թիվն ավելացավ նաև Հայաստանից եկածների շնորհիվ։ Տիկին
Գոհարը վանաձորցի է, արդեն գրեթե 2 տասնամյակ է Կիպրոսում է ապրում։ Հնարավորության դեպքում առիթը բաց չթողնելով թեկուզ կարճ ժամանակահատված հայրենիքում, սիրելի Վանաձորում անցկացնել։ Միշտ էլ հիշում ենք մեր հայրենիքը, այնտեղ ենք ծրել, ճիշտ է մենք եկել ենք Եվրոպա, ապրում ենք այսքան տարի, բայց մեր հայկական ավանդույթները, մեր հայկական սովորույթները, ինչպես միշտ եղել է, մենք չենք մոռանում իմ ընտանիքում եւ ընդհանրապես առօրյայում։ Տիկին Գոհարը վստահ է, որ լիարժեք երջանկությունն իրականանալի է միայն հայրենիքում։ Օտարության մեջ որքան էլ ամեն ինչ կատարյալ լինի կամ թվա, միշտ մի բան պակասում է։ Հայրենի հողն է պակասում, հայրենի ջուրը, օդը։ Բոլոր իրականացած ու չիրականացած երազանքների կողքին միշտ ամենամեծ երազանքն ու ցանկությունն է մնում՝ վերադառնալ հայրենիք։ Կարոտը խեղդում է միշտ ինձ, ես միշտ լաց եմ լինում, երբ որ հիշում եմ իմ դպրոցը, իմ մանկապարտեզը, իմ հարևաններին, ձեզ չթվա, որ մենք ապրում ենք մեր օտար հողի վրա ու մեր հայրենիքը մոռանում ենք, ոչ սիրելիներս։ Տիկին Գոհարի հարսիկը Գոհարն էլ ծնունդով Մասիսից է։ Երկար տարիներ ապրել է Ռուսաստանում, Տուապսեում։ Ի վերջո սերը նրան Կիպրոս բերեց, որտեղ էլ եղել է միշտ հայկականությամբ է շնչել եւ ապրել։ Հիմա էլ որդուն Արմանին հայեցի է դաստիարակում։ Մենք հայ ենք, ծնվել ենք Հայաստանում, չպետք է դա երբեք մոռանանք, քանի որ մենք հայ ենք։ Եվ դա կապ չունի, որ երկրում կապրենք, թե Հայաստանում, թե ուրիշ մի օտար երկրներում, թե Ռուսաստանում, դա ընդհանրապես կապ չունի, թե մենք Կիպրոսում ենք։ Պետք է մեծանա հայկական միջավայրում, հայկական մանկապարտեզ, հայկական դպրոց եւ հայկական դաստիարակչություն։ Ամեն ինչը փորձում ենք անել հայկական ձևով, հայկական ճաշատեսակներ, հայկական մեր ավանդական տոլման, մեր խաշլաման հայկական եւ ամեն հայկական կերակուրները։ Հայերն ամբողջ աշխարհում հռչակված են ոչ միայն իրենց խելքով, տաղանդով, այլև անբաղդատելի հյուրասիրությամբ։ Եթե հայի ընտանիք ես մտնում, ապա հենց այնպես հեռանալ չես կարող։ Նիկոսիայի Արմենիա փողոցում տիկին Ալլան էլ իր փոքրիկ Հայաստանն է ստեղծել։ Այս խանութ ոտք դնելուն պես արդեն մի տեսակ Հայաստանում է զգում։ Հայկական լավաշ, տնական բաստուրմա, համով հոտով լահմաջող, անուշահամ թխվածքներ, մշտապես հնչող հայկական երաժշտություն։ Տիկին Ալլան գյումրեցի է։ Տարիներ շարունակ հայրենիքից դուրս ապրելով ոչ միայն չի կորցրել հայեցի կեցվածքն ու չի մոռացել հայկական սովորույթները, այլև նույնիսկ պահպանել է գյումրեցու բարբառը։ Ինձ թվում է դա Գյումրեցուն յուրահատուկ բնիկ Գյումրեցուն տրված առաքինություն է, որը թեկուս Գյումրիում, թեկուս եւ Գյումրիից դուրս, Հայաստանից դուրս նա իր ինքնությունը պահում է։ Ես այստեղ նույնիսկ գույներին սովորեցրել եմ մեր Գյումրվա ադատը, երբ որ գալիս են այստեղ, ես իրենց հյուրասիրում եմ պաստուրմա կտում, ասում են էսի ֆետա պաստուրմային ենք, ասում եմ հյուրասիրում եմ, ասում են մենք ոչ մի խանութում այս հյուրասիրությունը չունենք։ Հայաստանից հեռու ապրելու որոշում կայացնելը հեշտ չէր։ Այդ պահին Ալլայի համար այլընտրանք չկար։ Երկրաշարժ տեսած երկրում, գրեթե հողին հավասարված քաղաքում ապրելն ու երեխաներին մեծացնելն անհնար էր թվում։ Արդեն 18 տարի է հայրենիքից հեռու է, թեև հեռու է միայն աշխարհագրական առումով։ Իրականում միտքն ու հոգին Ալլան Հայաստանում, հարազատ Գյումրիում է թողել։ Տարիների հետ կարոտը ոչ թե նվազել է, այլ բազմապատկվել։ Ոչ մի բան չի լրացնի այդ կարոտը, սուտ է։ Ոչ մի բան։ Ոչ մի փայլուն մեքենա, ոչ մի գեղեցիկ տուն, դա այդ Գյումրվա, այդ Հայաստանի, այդ կարոտը ոչինչ չի լրացնի, հավատացեք։ Ես այնտեղով եմ ապրում։ Այստեղ ուղղակի իմ մարմինն է, իմ հոգին, իմ շունչը, իմ էությունը, իմ զգացմունքները, իմ քաղաքի, իմ Հայաստանի հումորի հետ է կապված։ Ես վերադարձած եմ, ես այնտեղ եմ, հաշվեք, իհարկե մարտահամարից դուրս եմ կոպիտ ասած, բայց ես այնտեղ եմ։ Ես այնտեղ եմ իմ զավակների հետ, իմ ամբողջ Գերդաստանի հետ ես այնտեղ եմ։ Հաղորդման գործընկերն է Armavia ավիաընկերությունը։ Armavia, Հայաստանի ճախրող գույներ։
Տիկին Ալլան նկարչուհի է։ Նրա նկարներում Հայաստանն է։ Նրան կարմիրով Ալլան պատմում է փոքրիկ Հայաստանի մասին։ Իր պատմություններով ամեն անգամ վերապրում Հայաստանի սիրահարվածությունն ու օտարներին ստիպում սիրահարվել իր հայրենիքին։ Փոքրիկ Հայաստան շատերը գալիս են հայկական լահմաջո համ տեսելու։ Լահմաջոյի սիրահարների համար ազգային խտրականություն չկա։ Գալիս են թե կիպրահայերը, թե կիպրացիները, թե տարբեր ազգերի ներկայացուցիչները։ Իսկ թե ինչքան համեղ է տիկին Ալլայի պատրաստած լահմաջոն, սա հասկանալ կարելի է միայն այն համ տեսելով։ Ոչ միայն բաղադրատոմսն է հատուկ, այլև պատրաստման ընթացքը։ Չէ՞ որ լահմաջոյին նա ոչ միայն առանձնահատուկ համեմունքներ, այլև իր սերն ու երգն է ավելացնում։ Օտարամայի ճամփե հիվարա իմ քարավանս մեղմակա խողանչե կանգնիշ քարավան թե հայրենիք ինձ մարդ կգանչե։ Մի օր այս երգը կատարելիս այլևս այսքան ցավ չի զգալու։ Օտարամայի ճամփեքին մի օր հրաժեշտ է տալու ու Հայաստան իր սիրելի Գյումրի է վերադառնալու։ Որոշումը հաստատ է, իրականացումը վստահ է, որ հեռու չէ։ Թե հայրենիք Փոքրիկ Հայաստանից ոչ այնքան հեռու կրկին Արմենիա փողոցում են տեղակայված Կիպրահայոց առաջնորդարանը, Սուրբ Աստվածածին եկեղեցին եւ Նարեկ վարժարանը։ Այս կարևոր կառույցների հարևանությամբ վեր է խոյանում մի հրաշք հուշարձան, նվիրված հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Հուշարձանի վրա հատուկ տեղ է հատկացված ապակե անոթների համար, որոնց մեջ պահվում են դերձորից բերված ոսկորները։ Հեղինակ ճարտարապետ Ջոն Կևերյանի համար հուշարձանի ստեղծումը պարզապես աշխատանք չի եղել։ Սա նաեւ հոգու պարտք էր, ներսում կուտակվածի քարե արտահայտում։ Քաութին փապակներ հուշարձան ունենալ միշտ նպատակը այս երեք կամարներու կաղապարը եկավ ժողովի ընթացքում ուրեմն սիմվոլիկ ուզեցին ներկայացնել Մայր Հայաստանը եւ երկու սպիրկները ներքին եւ արտաքին։ Նույն adem երրորդության կաղապարը գա երեք կամարները Փախտավոր եղանք, որ այդ շրջանին հայրենագիցներեն Տոկմակյան հոսեր արվեստագետ կանտագակորձ մեջտեղի խաչը խնդրեցին գրանիտի վրա ինքն է եւ այսպես մեր քաութի մեջ այդ նետրումնալը լա Հայաստանեն արվեստագետին Պարոն Կևերյանը ոչ միայն ճարտարապետ է, այլև հրաշալի նկարիչ։ Հայաստանի ու հայկականության մասին նա իր գույներով է պատմում։ Կևերյան ստորագրությամբ նկարները հայության դեսպաններն են դառնում, օտարին պատմում մեր մասին։ Մեծագույն ոգեշնչումն իր ապրելավայրից հազարավոր կիլոմետրեր հեռու է, Արարատի ստորոտում, Հայաստան աշխարհում։ Հայաստանյան տպավորությունները կտավին է փոխանցում։ Միգուցե տարիները մտապատկերները մշուշեն, իսկ կտավը դրանք ավելի լավ ու թարմ կպահի։ Միշտ եւ ինչպես հիմա Հայաստանն է իմ ուսած, երգիրս, մեր եկեղեցիները, մեր նուրը, մերն է այս նուրը, այգական է։ Ուրեմն մուսաներս ընդհանրապես կստանամ փնութենեն, այո, Հայաստան աշխարհը ներկա է հոն, բայց փնությունը ինձ ամենամոդն է, ոչ մարտարարած Մարտարարած ես ավելի քանտիչ կդազեմ, քանտեշինիչ։ Հենց որ արվեստն աշխատանք ու պարտականություն է դառնում, զրկվում է ամենակարևոր հատկանիշից՝ ստեղծագործականությունից։ Մինչդեռ պարոն Կևերյանի յուրաքանչյուր նկար ապրումի ու զգացումի հանրագումար է։ Այստեղ չկան կեղծված զգացմունքներ, արհեստածին տրամադրություն, շինծ ու հոգեվիճակ։ Սա ապրված ակնթարթի վրձնալեզվով անմահացումն է։ Հանդարտ շրջաններուս, ասենք թե արձակուրդ է, ժամանակ շատ ունի, չեմ գնար նկարել։
խջողված շրջաններուս, որ կորձով խջողված եմ, ժամանակ չի ավելի արդյունավետ կնկարեմ։ Կիպրահայերը մեծ ներդրում ունեն կիպրական պետության տարբեր ոլորտներում։ Տնտեսության, քաղաքականության, առողջապահության կողքին հարստացնում են նաև կիպրական մշակույթը միայն հային հատուկ ներքին գունաշխարհով։ Եթե երբևէ Նիկոսիայում լինեք, չմոռանաք հյուրընկալվել հայտնի նկարիչ Վարդան Թաշյանի արվեստանոցում։ Այստեղ Կիպրոսն այլ աչքերով կտեսնեք, այլ երանգներով կճանաչեք։ Կյանքը սպիտակ մի պաստար է մարդ արարածի համար եւ մարդի բարդականությունն է այդ պաստարը լեցնել քույնով, կյանքով եւ մեկ խոսքով իմաստով։ Հիմա ես էլ այդ պաստարները, ջերմակ պաստարը ամփոփացնել են հետո, երբ կդիտեմ եւ այդ հաջողքը կստանամ, կսկամ որ ստեղծագործությունը կամ ամփոփությունը մեջտեղ բերած եմ եւ իմաստավորած եմ ցեվով, բարաբութենեն, ջերմագութենեն, կալուքույնին եւ կյանքին։ Ամեն մի նկարիչ կերպարային իր լեզուն է ստեղծում։ Կտավը, վրձինն ու ներկերը դառնում են յուրահատուկ արտահայտչամիջոցներ, փոխարինում խոսքին, վերածվում հոգու, սրտի, մտքի թարգմանների։ Նկարչությունը միմիայն արվեստ չէ, այլ հոգեկան բավարարություն եւ ինձ համար նույնադեն այսպես ներշնչում է եւ մանավանդ երբ որ նկարները գծեմ, փնության հետ կկապվեմ։ Ինձ համար նկարչությունը գամուրջ մնե փնության եւ իմ հոգու միջև։ Նկարչի վրձնահարվածներից կտավը հաճախ ոսկեգույնի տարբեր երանգներ է հագնում, ու ոսկեգույնը սկսում է Կիպրոսի մասին պատմել թաշյանական լեզվով։ Հայ նկարիչի համար կամ ովևէ հայ արվեստագետի համար օտար պայմաններում դա հոսանք մի վերթիավարում է։ Իր մրցակցությունը միմիայն իր ամիջական ասկագիստերի հետ չէ, այլ իր դեղացիներու հետ է կասկած չկա, որքանալ որ գսենք ցեղապաշտություն չկա, հասկայնամոլություն չկա ամեն երկրի մեջ։ Հետևաբար հայ նկարիչը պետք է սովորականեն ավելի բարձր մագարտակ ունենա, կարենալ տիրապետելու եւ կարենա ինքսին պարտադրելու տեղական շրջանակներում։ Թաշյանական տաղանդը փոխանցվել է նաև նկարչի դստերը, Նանորին։ Վերջինս էլ ապրում ու ստեղծագործում է Անգլիայում, իր արվեստով ոչ միայն հիացնելով, այլև ապշեցնելով թե անգլիացիներին, թե օտարներին։ Նանորն ապակին անշունչ նյութից վերածում է բնավորություն ու հոգեվիճակ ունեցող իրերի, յուրօրինակ զարդերի։ Այսպիսին են հայերը, աշխարհի որ ծայրում էլ ապրեն, իրենց խելքով ու տաղանդով հիացնում են տեղացիներին, իրենց աշխատասիրությամբ ու նվիրումով տվյալ երկրում ոչ թե պարզապես հյուր, այլ լիարժեք քաղաքացի դառնում։